Այս արդար բառերով երգիս նվագի առաջին պահը դանդաղ էր միայն իմ այս արդար բառերով երգի համար։ Իսկ հիմա քիչ-քիչ սկսում է արագանալ, որովհետև դրանով ցույց եմ տալի ձեր ակտիվությունը։ Իսկ հիմա կասեմ, որ էլի մեր էջերում անակտիվ վիճակ ա, ու էդի վատ ա։ Չնայած YouTube-ի կյանքում միշտ էլ այսպես անակտիվ վիճակ ա, որ էլի տեսնում ենք անակտիվ լինելու բողոքները։ Էլի շատանում են կարևոր հարցերով փոստերին բանի տեղ չդնող բաժանորդները, ու չգիտենք մինչև երբ, մինչև երբ է այս անակտիվությունը տևելու, մինչև երբ են մեր կարևոր հարցերով փոստերին բանի տեղ չդնելու։ Մեր տեղադրած փոստերը ոնց որ բանի տեղ չդնելու բան ա։ Ու ոնց որ մեր փոստերին բանի տեղ չդնող բաժանորդներն էլ մեր բարևին բանի տեղ չդնող հարևանն ա։ Ժամանակի ընթացքում լիքը բաժանորդ եկավ, որ ասացին լավ ակտիվ կլինեն։ Բայց նրանց այդ ասածները ուղղակի են։ Իրենց ակտիվ նամակները լուռ ա, մինչև նրանց հետ ձայնովդ չխոսես։ Ոնց որ ես եմ հիմա իմ արդար բառերով երգս երգում, որ անակտիվների կյանքը տեսնես։ Անակտիվների կյանքը ցույց տալու լուծումը էս ա, նրանք ուզեն էլ, չուզեն էլ։ Մեկ է, նրանք են ինձ այսօրին հասցրել, որ հիմա նրանց անակտիվ տեսածս կյանքի մասին արդար բառերով երգս եմ երգում։ Ու նաև ձեզ լիքը կարևոր բաներ եմ բացատրում և հասկացնում, թե բաժանորդների կողմից ինչ անակտիվ կյանք ա սպասվում YouTube-ի կյանքում։ Ու նաև հասկանաք, թե ես ոնց եմ այս անակտիվ կյանքին դիմանում։